Lurs popoțiunanel, hîma, baiet înșor miat alik, ca înșor miat antvazum ca vor pesuhaki ci sariu gnaeli, ai et antvazum voruhutiam peti șarșevi înș, înș peti ruserin verțni, ai et da Tu încât încă să bat pildas, încă să mătătum, încă urcăm bătăi. Ies cartum am vor. Անհնազանդության որոշ քայլեր պիտի լինեն, զուտ այդ կրակը պահելու համար ու նաև որ տղաներին չներղացնեն այնտեղ, որտեվ գիտենք էլի ում հետ գործ ունենք։ Նկատի ունես խոշտանգումների չի ենթարկվեն եւ այլն։ Հա, պիտի Ինչ պետք է անենք։ Էլ ինչ պիտի անենք, պիտի ինչ համար էի հավաքվում, ի՞նչ էի պատահ, ի՞նչ էի քննարկում։ Այստեղ քննարկում, հանրային քննարկում է այսօր։ Հիմա պիտի նստենք, խոսենք էլի, նոր ենք սկսում։ Նորաջանը գույք չունի, գամը։